Շնորհակալություն։ Ահելի գործընկերներ, մենք կարևոր մի գործընթացի սկիզբ ենք դնում, եւ պարոն Կարապետյանի նախագիծը շատ կարևոր փաստաթուղթ է, որ բոլորս միասին պիտի աշխատենք գտնելու Սևանա լճի փրկությունը։ 1974-ին Սևանի մակարդակը իջել է 18 մետրով, այսինքն ջրի ծավալի 37%-ը կորցրել է 74-ին, եւ կառավարությունը շատ մեծ ջանքերի գնով աստիճանաբար փորձել է բալանսի բերել ջրի մակարդակը։ 1903.5 մետրը նվազագույն մակարդակն է, որում լիճը կարող է գոյատևել։ 2002 թվականից մինչև 2011 թվականը բնության հրաշքի շնորհիվ երևի Սևանի ճիճը աստված լսեց, եւ այդ առատ տեղումների հաշվին հնարավոր եղավ 3.5 մետրով 10 տարվա ընթացքում Սևանի մակարդակը բարձրացնել։ Դա միայն ամենազոր աստծու գործն էր։ Եվ արդեն 2012 թվականից կառավարությունը սկսեց անհանգստանալ, որ սա հավանաբար բոլոր ափամերձ դղյակները կծածկի այս տեմպով շարունակվելու դեպքում։ Եվ կասեսման ջրի մակարդակի կասեսման որոշում ընդունվեց։ Եվ ահռելի քանակով սկսեցին ջուր բարձրորել Սևանից, որի հետևանքով մինչև 2018 թիվը Սևանի մակարդակը բարձրացավ ընդամենը 25 սանտիմետրով, առանձին տարիներով բացասական բալանս գրանցելով։ Ինչ վերաբերում է Որոտան Արփա Սևանին, ես պարոն Մելքոնյան նիշմանը մոտեցա, բացատրում եմ, որ Որոտանից ոչ մի լիտր ջուր չի հոսել Սևան, կեչուտի ջրամբար Արփան լսվում, թունելով գալիս է, բայց դրանք շատ քիչ տարիներ եղել են, չնչին քանակով են եկել։ Բայց ի սկզբանե նախատեսած է եղել, որ Որոտանից Սպանդալյան ջրամբարից պիտի գա Կեչուտի ջրամբար, Արփանը լսվի Կեչուտի ջրամբար, միասին Սևանի թունելով գնան Սևանը բացական բալանսից հանեն այդ վիճակից, եւ սա նպատակն է Արփա Սևանի։ Ժողովրդի մեջ Արփա Սևան հասկացությունը կա, բայց ինքը իրապես այս համակարգը Որոտան Արփա Սևանն է, Սպանդալյան ջրամբար, Կեչուտի ջրամբար, Սևանա լիճ։ Բայց եթե Սպանդալյան ջրամբարից Կեչուտի ջրամբար ոչ մի լիտր ջուր չի եկել, Կեչուտի ջրամբարն էլ ընդամենը 23 միլիոն խորանարդ մետր է, որից մեռյալ մնացորդ գոյություն ունի, այսինքն չնչին ջուր պետք է գնա Սևան։ Սա է հիմնական պատճառը, ճիշտ նշեց իմ գործընկերը այդ իմաստով։ Հիմա այս ծրագիրը, որ պետք է Սևանա լիճի մակարդակը չբարձրանա, այս որոշումը ընդունվել է դեռևս 2006 թվականին, եւ սրա հիմքում դրվել է, երբ որ միջազգային էներգետիկ կորպորացիաներ ընկերությանը հանձնվեց Սևան Կասկադի 7 էներգետիկ կայանները, եւ պետք էր հոսանք արտադրել, եւ որպեսզի այդ գինը բարձրանար, ծրագրում, գործարար ծրագրում նշվել է, որ Սևանից բաց է թողնվելու 350 միլիոն խորանարդ մետր ջուր ամեն տարի։ Այս հաշվարկով են այս բաժնետոմսերը կարողացել վաճառել։ Այսինքն, եթե գնորդ հիմարա, որ Արփա Սևանից ջուր բաց չի թողնվելու, բացարձակ սկզբից 25 միլիոն դոլարով էին վաճառում այդ կասկադը, չգիտեմ վերջում ինչ գնով կարողացան վաճառել, բայց գործարար ծրագրի հիմքում դրվել է այդ պարտավորությունը, որ 350 միլիոն խորանարդ մետր ջուր բաց կթողեն, եւ լրիվ ծախսը արդյունավետ կդառնա, այսինքն վերադարձելիություն ներդրված գումարի կկազմի ընդամենը 3 տարի։ Այս հաշվարկը ելել է հիմքում եւ պարտավորվել է կառավարություն դահանելու։ Ես չեմ կարող հայտարարել, բայց ես դրա մեջ կասկածներ ունեմ ողջամիտ, որ կարող են նաեւ կոռուպցիոն ռիսկեր լինել։ Արդյունքում մենք ունենք աղետալի վիճակ, եւ այս նախագիծը ճիշտ ժամանակին է, ես առաջարկում եմ ոչ միայն կողմ քվեարկել, այլ նաեւ իջացնել մակարդակը 120 միլիոն խորանարդ մետրի, որովհետեւ եթե այն ժամանակ 120 միլիոն խորանարդ մետրը բավարարել է, հիմա այդքան գյուղացիներ դուրս են եկել երկրից, ավելի քիչ տնտեսություններ կան, ինչու պիտի հիմա 170-ը չբավարարի։ Ես այստեղ նորից շահեր եմ տեսնում։ Շնորհակալություն, առաջարկում եմ կողմ